Բարի երեկո ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ասում եմ ցեզ նայում ասում ինչ անու շատ իրոջ տան մեջ։ Դուք պատկերացնում եք երկնքում ինչ անելու, այդքան սուրբ է, մենակ մեր թվարկության չէ։ Հազարամյակներ առաջներ, սա որ հավաքվեն ինչ անելու այնտեղ։ Ու մեկ էս իմ մտքի մեջ էլի տերում եմ մեկ տերը գալիս է, իսին տեսնում մի փառք, մի փառաբանություն, մի չգիտեմ ինչ, մի խոսքերով ասելը անհնար է։ Մի բան գիտեմ, որ մարդը, քանի երկրի վրա է, ինքը իր կյանքի մեջ տիրոջ կարիքն ունի։ Գիտես, տեսել եմ մարդիկ, որ իրանց կյանքի մեջ այնքան ոնց որ մռախլապատ են իրանց կյանքը։ Գիտես, երբ որ եղանակը փոխվում է, մարդը մի տեսակ տրամադրություն էլ հետը փոխվում է։ Մարդը կարիք ունի մի տեսակ ջերմության, լույսի, չգիտեմ, կարիք ունի պաշտպանության։ Աստծո խոսքը մի հատ բանում կարդում, մի հատ համար ասում է Սաղմոս 84:11-ն է, որովհետև Տեր Աստվածը արև եւ վահան է։ Իսկ մտածել ես, որ քո արևը, քո լույսը, քո ջերմությունը Տերն է։ Ինչքան էլ որտեղ է փնտրես, միևնույն է, Տիրոջից լավ, դե ջերմություն, լույս տվող չի լինելու քեզ, Տիրոջից լավ վահան չի լինելու։ Տերն է վահան, Տերն է արևը։ Շարունակության մեջ ես հաշում եմ, գիտես, կարդում եմ ու հաշում, այս երկուս, շարունակությունը։ 84:11 Սաղմոս։ Ուրեմն բերեք մի հատ հաշենք, որտեղ Տեր Աստվածը արև եւ վահան է, շարունակությունը։ Տերը շնորհք եւ փառք է տալիս։ Շնորհք եւ փառք է տալիս։ Այս են 4։ Արդեն հաջորդ էլ որոշեցի չկարդամ, չհաշվեմ։ Ասում է նա ոչ մի բարիք չի խնայում անարատությունով գնացողներին։ Ոչ մի բարիք, սատակ 100,000-ավոր։ Ժողովուրդ ջան, Աստված ոչ մի բարիք չի խնայում անարատությունով գնացողներին։ Ինքը եւ Տերն է, եւ Աստվածն է, եւ վահանն է, եւ արևն է, եւ այն փառք շնորհք տվողն էլ միմիայն ինքն է։ Եվ ինքը ոչ մի բարի բան չի խնայում անարատությունով գնացողներին։ Հիմա արի կանգնենք, ասենք Տեր Աստված, դու ես իմ Տերը, դու ես իմ Աստվածը, իմ ապավեն, իմ հույսը։ Այսօր եկենք բերեք Տիրոջ փեշերից բռնենք, ամուր բռնենք ու ասենք Տեր միջև մեզ չորտնես, մենք ստեից չենք գնալու։